ինչպես միշտ ասել եմ, մենք քաղաքակրթական ճգնաժամի մեջ ենք ապրում եւ մեր այս ամբողջ սրբազան պայքարի բովանդակությունն, էությունն էլ դրա մասին էր, քաղաքակրթական փոփոխության, արժեքների փոփոխության կամ վերադարձի գոնե։ Ինչ է տեղի ունենում, անցյալ օրը խոսում ենք պարզապես մեր երիտասարդների հետ, որ շատ հաճախ է տեղի ունենում, ակամայից անդրադառնում ես, որ բոլոր մեր տոները ուղղակիորեն չկան, չեն նշվում։ Ուղղակի չեն նշվում։ Սեպտեմբերի 21-ը անկախության տոնը, սեպտեմբերի 2-ը Արցախի անկախության տոնը, հունվարի 28-ը, նույնիսկ աշխատավորների տոնը մայիս 1-ը, մայիս 9-ի մասին էլ չեմ ասում, թե ինչ ողբերգություն է։ Մայիս 28-ը, ոչ մի բան, բացարձակ ոչինչ։ Այն, ինչ որ կապված է ազգային արժեքի հետ, ազատագրության հետ, հաղթանակի խորհուրդների հետ, բոլորը զեղչված են։